Armelichean. Ես ուզում եմ, որ դուք նորից ասեք 10-րդ կոդվացի մասով, որովհետև բացատրությունները այնուամենայնիվ հստակ չեն, որ հստակ գրվի այս օրենքում, որ մարդը իրավունք ունի հիպոթեկային վարկը ժամկետի շուտ մարելու, գրվի այդ նախադասությունը. Իմ երկրորդ հարցը. Եթե չի վարում եւ առաջանում է գրավի հարց, ընդհանրապես առաջանում են հարցեր, մենք հաշվի առնելու ենք, որ մարդը երեխաներ ունի։ Չլսեցի, ինչ։ Ինչպես պետք է հաշվի առնվի նման պայմանագրում մարդու ընտանիք եւ երեխա ունենալու հանգամանքը։ Արդյոք երեխայի առկայությունը կարող է արգելք լինել, որպեսզի մարդուն այդ տնից բնականից վտարեն։ Անչափահաս երեխաներ նկատում են։ Դուք ինչ եք մտածում։ Եվ եթե դուք ինչ-որ բան եք մտածում, ինչպես պետք է արտացոլել այս օրենքում։ Եվ մի պրակտիկ հարց, որի մասին քիչ հետո կուզենայի խոսել։ Կենտրոնական բանկի նախագահն այստեղ պատասխանելու պատգամավորի մեկի հարցին ասաց, բանկերում ասաց, պասիվները, դեպոզիտներն աճել են 15%։ Դուք կողջ ունեք նման կենտրոնական բանկի նախագահին, երբ որ միջին տոկոսադրույքը դրամով մոտարապես այդքան է դեպոզիտի վրա, եւ ավտոմատ պիտի աճի։ Բայց Նիդերլանդների չափ չի աճի, որտեղ դեպոզիտի վրա տոկոսը 1% է։ Այսինքն ոչինչ չի չանեք, ինքը 15% պիտի աճի։ Չէ՞։ Դրել է մարդը 1 միլիոն դրամ, տարեվերջին դարձել է 1.150 աճեց։ Որտեղ դեպոզիտի տոկոսը բարձր է, դեպոզիտի տոկոսը բարձր է, որտեղ վարկի տոկոսն է բարձր։ Այնտեղ էլ աճել է 20%։ Այնտեղ էլ բացի դա վերավարկավորում է եղել։ Երբևիցե որպես իշխող կուսակցության ներկայացուցիչ հետաքրքրվել եք, թե կենտրոնական բանկը ես թվեր որ ասում ես, այդ 15%-ից մաքրել ես կապիտալիզացիան դեպոզիտների։ Եվ մի օր 5 տարիա պատգամավորում ներկայացրել եք առանց կապիտալիզացիայի դեպոզիտների աճը։ Քանի անգամ խնդրել ենք այստեղ, որ ներկայացրեք տենց, որ մենք հասկանանք, որ իրոք դեպոզիտներն աճում են, թե պակասում են։ Շատ կարևոր է։ Հանրապետության նախագահն էլ մեկ-մեկ իր ելույթներում հատկապես ձեր համագում են, ասում ես բան եղել։ Ես նա լսում եմ, ասում ախրետ այդպես չի։ Ուզում եմ հասկանալ վիճակը, թե ես չեմ հասկանում տնտեսությունից, այդ բաներից։ Ինչ եք դու այդ մասին մտածում։ Շատ լավ։ Նախագծի 13-րդ հոդվացի մասին բավականին լուրջ քննարկումներ եղել են։ Բավականին լուրջ։ Բավականին փոփոխություններ, սա ԿՎԿ-ն նաև եւ հանձնաժողովի նախագահ եւ հանձնաժողովի անդամներից խոսրով Հարությունյանը, իմ շատ լավ հարգարժան գործընկերը, որ այդ ուղղությամբ բավականին աշխատանք կատարվել է եւ փոփոխություններ կան։ Սակայն ես ասացի, որ այդ ուղղությամբ աշխատում, հա, միկրոֆոն։ Հա։ Ես խոսում եմ։ Լավ։ Այդ ուղությամբ բավական։ Եղիցի լույս, պարոն Մելի, տեսա, լույս է։ Եղիցի լույս։ Համեցեք։ Պարոն Բագրատյան, ես հարցրեց տալի, պլյուս մինուս սախվասերը կծումա, թողեք ես մարդը հանգիստ պատասխանի։ Ասեմ, որ իրոք բավականին լուրջ աշխատանք այդ հոդվացի հետ կապված, 13-րդ հոդվացի հետ կապված կատարվել է եւ բավականին աշխատանք դեռևս ունենք կատարելու առաջինից երկրորդ ընթերցման ընթացքում։ Որովհետեւ իրոք խնդիրները շատ են։ Համաձայն եմ, որ կան դեռևս առաջարկություններ, որոնք պետք է գտնեն հենց այս հոդվացում։ Եվ համաձայն եմ նաեւ այն մտքի հետ, որ վարկի ժամանակից շուտ մարումը պետք է նաև լուրջ վնասներ չստեղծի վարկատու բանկի համար։ Ես կարծում եմ, որ դուք էլ համաձայն եք այդ մտքի հետ։ Դա պետք է լինի փոխադարձ, որպեսզի վնասներից խուսափեն թե վարկառունները և թե վարկատունները։ Սա այն հոդվածն է, որ
պետք է միանշանակ փոխադարձ համաձայնության միջոցով իրականացվի այս գործընթացը եւ նվազագույն վնասների միջոցով երկ կողմանի։ Դեպոզիտների հետ կապված պետք է նշեմ, որ երկակի կարելի է դա ընդունել եւ աճը, եթե տոկոսադրույքները ցածրեն, կարելի է բավականին լուրջ ընդունել եւ տոկոսադրույքների բարձրացմամբ դեպոզիտների ներգրավումը ավելի ցանկալի կլինի դրանք ուղղորդել ներդրումներին, տնտեսական աճ ավելի լուրջ ունենալու նպատակով։ Եվ կարծում եմ, որ առաջիկայում մենք պետք է ունենանք այնպիսի քաղաքականություն, որ դեպոզիտների համար տրամադրվող ազատ միջոցները ուղղորդել դեպի վարկավորում, ներդրումներ իրականացնելու ավելի ցածր տոկոսադրույքներով կամ այդ դեպոզիտների համար միջոցները ուղղորդել անմիջապես ներդրումներին, որոնք կարող է լինեն շատ ավելի եկամտաբեր։ Ինչ վերաբերվում է անչափահաս երեխաների առկայությանը բնակարանների գրավի դեպքում որպես առավելություն, գրավի իրացմանը կամ գրավի վրա բռնագանձում չտարածելու առումով, կարծում եմ, որ կարելի է սա քննարկման առարկա դարձնել եւ նախորդ նիստերի ընթացքում ընդունված նախագծերից մեկը նույնպես հենց վերաբերվում էր դրան, առավելություններ շնորհել այն ընտանիքներին, ովքեր վարկառու են, դժվարություններ ունեն վարկերի մարման հետ կապված, սակայն ընտանիքներում ունեն անչափահաս երեխաներ եւ ծերեր, նրանց որոշակի արտոնություններ տալ եւ հնարավորություն տալ միգուցե նաեւ ժամկետների երկարաձգման առումով, որպեսզի այդ վարկերը կարողանան հնարավորինս մարել։ Այո։ Պարոն Մելիքյան, լույսից հետո մի քիչ ավելի խրոխտ խոսեք, էլի։ Պարոն Բագրատյան, համեցեք։ Չունեք հարց տալու։ Այդ այնպես։